Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն անցած տարի մշակել է Հայաստանի Հանրապետության ժողովրդագրության 2024-40 թվականների ռազմավարությունը։ Շարունակել է խնամքի, երրորդ և հաջորդ երեխայի ծննդյան նպաստների, երեխա ունեցող ընտանիքների բնակարանների ապահովության և մի շարք այլ ծրագրեր։ Այս մասին Ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովում զեկուցեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ 2024 թվականի կառավարության ծրագրի կատարողականի զեկույցի ընթացքում կանգ առավ սահմանամերձ բնակավայրերում բնակարանների մատչելիության պետական ծրագրի վրա։ Հայտերի թիվն անցած տարեվերջին եղել է 1985, դեկտեմբերի 12-ի որոշմամբ ավելացրել են հնարավոր շահառուների թիվը 400-ով։ Ըստ նախարարի, նախատեսում են վարչապետի հետ քննարկել ու որոշել ծրագիրը շարունակելու տրամաբանությունը։ Որոշեցինք որոշակի քվոտա դնել մասնագիտական, օրինակ, եթե որոշում կայացնես գնաս այդտեղ կառուցելու բնակարան պետության աջակցությամբ, բայց պետք է լինես օրինակ այսինչ առարկայի ուսուցիչ։ Այսինքն մենք այս քվոտան վերցնելու ենք ԿԳՄՍ-ների գործընկերներից հասկանալու համար, թե այնտեղ ունենք դպրոց, այնտեղ ունենք մանկապարտեզ, պետությունը ներդրում է իրականացրել, ինչպես հավելյալ նաև սրանով խթանիչ ստեղծել, որպեսզի ավելի շատ արժեք ավելանա տվյալ համայնքում։ Ինչ վերաբերում է սոցիալական բնակարանների ծրագրի շարունակականությանը, նախարարը տեղեկացրեց, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից դեռ անցյալ տարի հարցում են արել, թե ինչպիսի շենք-շինություններ կան, որոնք ենթակա են վերանորոգման ու որպես այդպիսիք կարիքավորներին հատկացնելու։ Կան մի քանի շինություններ, որոնք ուսումնասիրում են։ Ի դեպ, դրանցից կարող են օգտվել Լեռնային Ղարաբաղի այն հայրենակիցները, որոնք չեն կարողանա օգտվել իրենց համար նախատեսված բնակարանային աջակցության ծրագրերից։ Զարուհի Բաթոյանը նախարարին հարց ուղղեց նաև նրանց մասին։ Այս օրերին բռնի տեղահանված քաղաքացիները սոցիալական դժգոհության ալիք են բարձրացրել։ Այս խմբի հետ հանդիպումներ, քննարկումներ եղել են, թե ոչ, նկատի ունեմ ակցիան իրականացնող եւ որն է խնդրեմը, եթե մենք վերջին տարիներին եւ падգամավորներս եւ դուք ակտիվ համագործակցել եք, ծրագրեր եք արել եւ դրանք անընդհատ վերանայել եք, ինչ պահանջներ կան, որոնք մենք, այսպես ասեմ, ըստ իրենց ի վիճակի չենք այս պահին իրականացնելու։ Չի եղել ողջամիտ առաջարկ հնարավորության սահմանում, որ մենք հաշվի առաջ չլինենք կամ լուծած չլինենք։ Իսկ ինչ վերաբերում է կոմունիկացիային, այո, կոմունիկացիան միշտ կա տարբեր ձևաչափերով։ Մի բան է տարանջատել քաղաքական ձևակերպումները, որ լսեցինք, եւ սոցիալական ծրագրերը, խնդիրները, որոնք որ բարձրացվում են եւ մենք չենք փախնում այդ խնդիրները լսելուց եւ առաջարկներ ներկայացնելուց։ Բայց իմ հորդորը եւ խնդրանքը նա է, որ իրենք դառնան Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դիմեն ծրագրին եւ ստանան։ Մեկնարկել է ընտանիքների անապահովության գնահատման համակարգի պիլոտային փուլը Սյունիքի եւ Կոտայքի մարզերում, արդեն ստացել են 300 դիմում։ Դիմումները կմշակենք, այդ մշակման հիմքով որոշումները կկայացվեն եւ այդ ժամանակ կհասկանանք, թե ինչ արձագանքներ ունենք, բայց ինչպես բոլոր, գրեթե բոլոր բարեփոխումները, որոնք որ հատկապես այս ոլորտը, որ ավելի քան 20 տարի փոքրիկ այսպես լավարկումներով գրեթե ավելի քան 20 տարի նույն համակարգն է գործում, բնականաբար որոշակի կարող է նաև դժգոհությունների առիթ հանդիսանալ։ Քննարկվեցին այլ հարցեր ևս, ինչպես օրինակ զբաղվածության ռազմավարությունից հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերյալ ծրագրերի բացակայությունը։ Հարցը բարձրացրեց Զարուհի Բաթոյանը, նախարարը վստահեցրեց, որ այն ենթադրում է, որ ծրագրերում շահառու խմբեր կարող են լինել նաև հաշմանդամություն ունեցող անձինք, իսկ ռազմավարական ծրագրին պետք է հաջորդի գործողությունների պլանը, որտեղ առանձնահատուկ պայմաններ կնախատեսվեն նրանց զբաղվածության ծրագրերի մասով։ Վարդուհի Արզումանյան, լուրեր։